բենզինի եւ վառելիքի հետ կապված խնդիրների շուրջ ես անդադ զանգում էի նախարարին, ասում էի՝ պարոն Թադևոսյան, ինչ ենք անում, քիչ է, շաբաթը մեկ իրենք ասում են՝ մի եկեք վառելիք ուզեք, սահմանափակեք, սահմանափակեք։ Միշտ նախարարն ասում էր՝ ինձ հետ գործ չունես, Նազարյան, սա հարցերը դու, ինքը 3 ամսվա նախարար էր։ Տեսեք, մեզ համար բոլորիս համար զարմանք եղավ, որ մենք իմացանք Հայկազովում հազարավոր տոննաներ վառելիք կա։ Ոտքով վազելով հասանք պահեստին, ճանապարհին տեսնում էինք, որ անձրևի տակով ժողովուրդը բենզին վերցրած կանիստրներով գալիս են։ Ստեփանակերտի ներքևի մասում տենց այդ Հայկազովի ճանապարհի վրա էլի զապրավկա կա, բայց բենզին չկար, տենց ասում էին, որ այդ օրը դե բենզին են բերելու, ես ու այդ մյուս ախպերս տենք սպասում, որ բենզին բերեն անում։ Մի ախպերս էլ իջնում է այդ Հայկազովի բանը, սկլադները էլի, բենզինի բանակի սկլադներն են։ Սովետական